Բալես, ես ապապան կգա, միասին հաց կուտենք։ Մամա, բա որ պապան մի շաբաթով գնում է գործողման, ինչի՞ չենք սպասում, ինքը կգա, նոր հաց ուտենք։ Դե, ես կարեմ սպասեմ, Բալես, պրոբլեմ չի։ Բայց մտածում եմ, դուք եք մեղք, այդքան սպասեք։ Ես Տիգրանը տանը չէ։ Չէ, դեռ չի եկել։ Բայց ես իր համար պատրաստել եմ լիմոնով հավ, որ կա հաստատ սոված կլինի։ Հա, ես էլ գնամ մի բան պատրաստեմ, որ Տիգրանը զգա հաց ուտի։ Չեմ հավատում։ Ինչ է չես հավատում, որ կգա մեր տուն Տիգրանս։ Չէ, չեմ հավատում, որ դուք կգնաք մեր տունից։ Այրիկակ։ Ես ուր եք գնում, երեխեք։ Պապան կհաց ուտեն միասին։ Ոյ, ես քեզ մեռնեմ։ Հրաշք։ Ոյ, պապկեն ես եք։ Ես ինչ համով հոտանգ է։ Հոտին մի խապնվի, հեջ էլ համով չի։ Ես… Տիգրանը չի եկել։ Չէ, դեռ չի եկել։ Տեսա՞ր։ Քեզանից է փախել։ Տեսա՞ր։ Որ ես ասում եմ Տիգրանը չի եկել, դու ինչ չէիր հավատում։ Ախր, ես քեզ… ես քեզ քանի անգամ եմ ասել։ Ռիմա, ես զգում եմ, որ ավելի շատ ես Տիգրանի մեքենայի ձենից եմ զգում, ինքը տուն է գրած, թե չի եկել։ Լսում եք, Ռիմա ծիծա։ Հա։ Բաբկին ծիծայից օրինակ վերցրեք, մարդը ձևը գտել արդեն։ Նելի ջան, մեքենաները, բոլոր մեքենաներն էլ ձայներ ունեն։ Ես ուրեմն ամեն մեքենայի ձայնի վրա մտնեմ ձեր տուն, տեսնեմ Տիգրանս եկել է թե չէ, լսի բա ամոթ չի։ Հալո։ Տիգ, ուր ես? Քեզանից ապախել։ Մենք են ստաց քեզ ենք սպասում, որ հաց ուտեք։ Հա, պրսոված լինեիր, լավ էլ կուտեիր։ Քո սիրած լիմոնով հավն եմ պատրաստել։ Սեմուն չի եմ աչի գիտի, որ Տիգրանս լիմոնով սարխած հավ չի սիրում, զզգվում է։ Բա երբ կգաս։ Երբ որ դու քնած լինես։ Դե աշխատի շուտ գաս էլի։ Դե աշխատում ա, որ ուշ գա էլի։ Տիգրանը կուշանա։ Ինչ ահավոր բան ասեցիր, ոչ։ Միապե, ինչ ահավոր։ Հա, բայց դեղ ինչն է ահավոր։ Տիգրանից գործն ա տենց, մի օր շուտ ավարտում, մի օր ուշ ավարտում։ Ինքը երկու տեղ աշխատում, ինքը եւ լուրերն ա կարդում եւ խմբագրում ա, դրամարը լուշանում ա։ Ահա, Նելի ջան, միջարոց Բաբկենս էլ էր երկու տեղ աշխատում, համ վարձավիր էր, համ կոշկակար, բայց մի օր չեղա, որ Բաբկենս մի օր ուշացած գտում։ Չէ։ Հա, հա, բայց ես տանն էի աշխատում։ Հա, հետո ինչ, այդ մի ժուրնալում կարդացել եմ, թե ինչու են ամուսինները ուշ գալիս տուն։ Հա։ Բա։ Հա։ Ռիմա, մի օր դու ժուրնալ ես կարդում։ Հա, Բաբկեն։ Լավ է։ Բայց գիտեի դու մենակ են դեղերի վրի, պաչկի վրի գրածներն ես կարդում։ Ոչ մի ծիծաղելու բան չկա, Բաբկեն, իմիջելոց, մինչև մեր ամուսնությունը ես օրը մի գիրք էի կարդում ավարտում, իսկ հիմա դարապես ես Ռիման գիրք չի կարդում։ Իսկ հիմա դու ինձ լսի, Ռիմա, մինչև քո հետ հանդիպելը ես օրը մեկի հետ էի հանդիպում։ Դե ասա փչացած ես եղել էլի, ո՞վ է մեղավոր։ Չացածը ես չեմ եղել, այդ իրանք են եղել։ Մի վարժ, հայտ մի վարժ։ Հա, ես եղա։ Մի վարժ, չացած։ Բա։ Դուք ի՞նչ դուք ինչ եք ասում, ինչ որ ասիք ժուրնալ եք կարդացել, միացեք, ոչ թե գրեցիք։ Հա, ժուրնալ եմ կարդացել, թե ինչու են ամուսինները ուշ վերադառնում տուն կամ ընդհանրապես չեն գալիս։ Դե իրենք մնում են շատ երկար գործի վայրում, որովհետև իրենց համար այնտեղ հաճելի է։ Իրենք զբաղվում են իրենց ընկերների հետ, ժամանակ են անցկացնում, այսպես հանգստանում են, այսպես ռելաքս են լինում։ Այդ ինչի՞ց են հանգստանում։ Տանաղմուկից, այս թափթփված վիճակից, երեխաների ձայներից ու վերջապես իրա
կնոջից։ Ծնողներից։ Տիգրանը չի կարող ծնողներից ձանձրանալ, որովհետև Տիգրանը մեր հետ չի ապրում։ Բացառվում է, որ Տիգրանս այդ տեսակ մարդ լինի։ Տենց բաներ էլ չասեք։ Ինքը ուժ գատուն, որ ինձնից խուսափի, ինչ արեք խոսում։ Ես չեմ ավատում։ Հայ, վայ, Նելի ջան, լեսի բալիկ ջան, նեղաց արի մասածներից։ Դու իմ մասածներին ուշադրություն մի դարձր, որ իբր Տիգրանը ուշա գալիս տուն, որովհետև ձանձրացել է քեզանից։ Ու մի մտածի, որ Տիգրանս սիրած ունի։ Ոչ, Տիգրանը սիրած ունի։ Բաբկեն, արի գնանք, այդ արդեն մեր գործը չի։ Հա, արի։ Ավա, ավա է դի, ավա դա։ Արի դե։ Նենց եմ սիրում ճակատիտ ես մասը։ Հա? Սիրում ճակատում ես, գիտես չէ, ես մարդու ճակատին նայում ու ասում եմ իշտ տիպի մարդամ։ Նորջ։ Ինչը։ Այո, գիտես չէ, շատ փափուկ ու նուրբ մաշկուն ես, քեզ նենց հավես է գրիմանել է։ Մերսի ձյան ջան։ Ինձ մնա, առավոտի ծիրեկում քեզ գրիմ կանեմ։ Մերսի։ Տիկ ջան, ուզում ես գնա մի հատ ծխի, էլի հետ արի, գրիմ արա։ Չհասկացա ինչ նկատի ունեք։ Նելի, ձյան ջան, կինս է, ծանոթացի Նելին, կինս է, կին, Նելի, ինքնել ձյանան է, իմ դիմահարթարը։ Ձյանա ջան, ուզում եք գնացեք մի քիչ հանգստացեք, ես գրիմ կանեմ ամուսնուս։ Հա, հա, թող գնա, թող գնա։ Ես ոնց է եկար սենց, եկար սենց։ Ասեցի գամ տեսնեմ ամուսինս էդ ինչ գործ անում, որ ուշատուն գալիս։ Ես ժամի լուրերի մեկնաբանը չեր եկե, ես եմ մնացել որ անում, թե չէ գիտես իմ վազելով տուն է եկել։ Հա, այլ Դիաննա ինով կզբաղացներ, երևի մնում էր մենակ ճակատովը Դիաննա զբաղացներ։ Է, դե լավելի դա վերջացրու իմա մարդու ուղակի բաներ, տենց ասեց հիմա, ինչ ես։ Գիտես ինչ, ես եկել եմ ստեղ, քեզ հաց եմ բերել, ինձ թվաց սոված կլինես։ Ես սոված եմ շատ, բան ես բերել ուտելու։ Սոված ես, Դիաննա իմ մրութ ուտեց։ Դե լավելի նեն, դե վերջացրու իմա, ինչ ես։ Մեծ մարդ ենք, այ մարդ ենք, չպս պանորում։ Իկա, կարսով կեզ եթեր ես մտնում։ Սենց ես եթեր մտնելու, ինչա որ։ Ես ինչա, հեն ես ինչ ես արել։ Բան, դորում ծանոթացի, կինս է, նել էին արսեն։ Ինչի դու ամուսնացած ես։ Կատակում եմ միան անգստացեք, Տիգրան ինչա դա պատմեմ ձեր մասին, Արփինե ջան։ Կարսը։ Էլ եմ կատակում։ Արսեն ջան, ձեզ կարելի է մի հատ հարց։ Ինչո՞ւ։ Տիգրան ընդհանրապես էստեղ ինչ է անում։ Դե գիտեք, ցույց է տալիս, թե ինչ որ բան է անում։ Իսկ կարող է այդ բանը մեր տանը անել։ Տիգրան, ո՞նց գործերը տանը անես։ Ինչո՞ւ, ձեռը կառնում, ինձ չեմ հասկանում։ Ո՞նց կարեմ ես տնից ուղիղ եթեր մտնեմ։ Խոսքը ուղիղ եթերի մասին չի, Տիգրան ջան։ Խոսքը նրա մասն է, որ այն գործ ինչ որ անում ես համակարգչով, տանը անես։ Ես էլ քեզ կօգնեմ, գրիմդ կանեմ։ Ես չեմ կարա տանը տեքստերը հավաքեմ, որովհետև բոլոր նորությունները եւ տեքստերը գալիս են այստեղ, այս հիմնարկություն, որտեղ ես գալիս եմ ամեն օր աշխատանքի եւ խմբագրում եմ եւ մտում եմ ուղիղ եթեր կարդում եմ այս անտեր մնացածը։ Քիչ-ինչ մի րոպե, ինչու՞ չես կարա։ Բա մեր ներս խմբագիրը թե ո՞նց է տանը խմբագրում ու բերում տեքստերը։ Լսի, Արսեն, Լիլիթը հղի է, դրա համար է տաննա։ Ես մինիմում պետք է հղի լինեմ, որպեսզի տանը լինեմ։ Բացի դրանից տանը չի թողի ուղղակի, որ ես տանը նստեմ գործանեմ ու չգամ գործի, ոնց կարտես բաները։ Չհասկացա։ Բացում ես տնօրինին, թե այնքան մոտ կես, որ ինքը քեզ չի մերժում ոչ մի հարցում։ Հա, բա ոնց ամենաշատ իրան ասիրում։ Իսկ ես խնդրում եմ, էլի 2 րոպե լռություն ապահովի, ես մի հատ տեքստը սովորեմ, որ մտնեմ ուղիղ եթեր, բան չեմ հիշում ինչ եմ կարդում։ Տիգրան, հենց հիմա գնա ու տնօրինի տասա, որ դու սրանից հետո տանն ես աշխատելու։ Հենց հիմա չեմ կարա, եթեր եմ մտնում, կյանք։ Ուրեմն եթերից հետո գնա։
Եթեից հետո չեմ կարա գնամ, որովհետև մեր տնօրենը արդեն տուն է գնաց, ինքը ամենաշուտն է տուն գնում։ Ի դեպ ասեմ, մեր տնօրենը ամենավերջում է գնում տուն։ Եթե շատ ես անհանգստանում, կարենք Դիանային էլ մեր հետ տուն տանենք, սիրելիս։ Պապայի կողքը նստի, Գանդիկս։ Այս, ես դու աշխատանքի չես։ Սրանց հետո պապան տունն է աշխատելու, բալեսի։ Ես էլ եմ տենց ուզում, չիլնի դպրոց չգնամ, դասատունները գան տուն։ Անի ջան, բալես, դրանք բոլորովին տարբեր բաներ են։ Հեչ էլ տարբեր բաներ չեն։ Պապա շենչ այդ շենչ ա։ Բալես, ես ֆաքս ա, ես էլ նոտբուք ա, սրանով տպում եմ նորությունները։ Բալսի չա։ Դե ես ֆաքս ա, սրանով հաղորդագրություններ են ուղարկում, ես էլ ստանում եմ այդ հաղորդագրությունները։ Պապա թե չը։ Դե ասեցի արդեն ֆաքս ա, սրանով հաղորդագրություններ եմ ստանում։ Այդ վարը։ Նելի, բարի երեխեք ինձ տար։ Երեխեք, գնացինք։ Արի Դանի, արի մամայի մոտ, այս ենց։ Դե Տիգրան ջան, ինչ ասեմ, դու դեռ ինչ շնորհակալություն պետք ասես, որովհետև կտեսնես, թե ինչ լավ է տանը աշխատել է։ Որպեսզի լավ լինի, ինձ մի հատ թեյ դիր նոր գնա, էլի։ Գներես, բայց մենք ժամանակ չունենք, գնացի։ Բակա, բա։ Քեզ հաջող աշխատանքային օր։ Այս ժամին լիքը բան կա անելու։ Ալո։ Արսեն, քո արածը քո դուրն եկավ։ Այդ լավ է լի։ Հեսա ոչինչ, մի օր է քո կինը կգա, չէ՞ գործի տեղը, նա ի՞նչ եմ անելու։ Բայց դե ի՞նչ եմ անելու, արդեն տունն եմ աշխատում։ Լավ, լսի, ի՞նչ ես անում ուրեմն։ Ինչ կա նորություն կա, մի հատ ֆաքսով ուղարկում ես ինձ, եղավ։ Հա, քարտ ուղարույս ես, բա ի՞նչ ես, այսքան բանից հետո քարտ ուղարույս ես չլնես։ Լավ, արագացրու, սպասում եմ։ Ուղարկի։ Հա։ Տեսա՞ր, որ ասում էի տաննա։ Տեսա՞ր։ Պապա ճիշտ էր ասում, ասում էր այսօր Տիգրանի մեքենայի ձայնը չեմ լսել։ Ուրեմն տաննա, խնդրեմ։ Ես գործից անը դուրս է շպրտե ապրիկ։ Տեսա՞ր, մամա։ Տեսա՞ր, մամա։ Ես քեզի ասում էի, չի կարում այստեղ լուրեր կարդա։ Սրան մեր հանելը դուրս շպրտե։ Տեսա՞ր, մամա։ Տեսա՞ր, մամա։ Տեսա՞ր, բալես, տեսա։ Բայց ի՞նչ նոթբուքը։ Գործից տեղի նոթբուքն ա։ Ես նոթբուքին էլ են գործից անը։ Հասեք, ոչ մեկ ինձ գործից չի անել, ես ուղղակի տունն եմ աշխատելու սրանց հետո։ Հա, դե լավ, որ աշխատում ես, մենք գնանք։ Հա, գնացեք, էլի խանգարում եք։ Լավ, էլ մինչև գնել եմ մի հատ գնահատի, ապրի թազա շալ, ուրեմն գնահատի։ Ես եմ, որ երկու օր առաջ առել էր այդ շալվարն, հա։ Հա, բա։ Բոյովացել ես արա։ Չէ, մամանը կարճացրի, համելես մեկ շատ մոդայի կստացի, երբ որ նասկիները երևում են։ Իսկ իմ նասկիներն է որակը։ Հապայց ես կս խորորդ կտայի չնստե իր աթորին։ Խի, նասկիները սսում եմ որակ անգեր։ Հոտև որ նստես միջև ծնգներըտ կերև ասավիս հումա, ու դրանից ավել է։ Ահա, Տիգրան, Ալֆրեդ ջան, Տիգրանը կատակը անում։ Բայց աշխատի ոչ մի տեղ չնստես, հա՞, Վալես։ Սուտ ես ասում, մամա։ Չէ, Վալես, սուտ չեմ ասում։ Սուտ ես ասում։ Սուտ ես ասում։ Չէ, սուտ։ Բխի կարճացես։ Հա, բայց ես բեղք ունեմ, որ ինքդ են բոյովա։ Ուրեմն պետք է կարճացնեի։ Խնդրում եմ քեզ, էլի գնա, գնա գործ անեմ հանգիստ։ Հələ հիմա կգնամ, հա, Տիգրան։ Ուղղակի մի երկու գործ ունեմ, անեմ ու գնամ, հա, բալես։ Դե որ դու ստեղից չեմ կարողանում գործ անեմ ես։ Հիմա կգնամ, ասեցի։ Գործս վերջացնեմ, գնա։ Տիգրան ջան, ուրեմն այսպես մենք
պետք չի որ բան որ վարցենք։ Դու պապան ու Ալֆրեդը լրիվ այդ գործը կարող եք անել։ Հա, իմիջիալոց ամբողջ հաշվարկը արել եմ, բալես։ Ում ինչ ես խոսում, խնդրում եմ քեզ թող գործ անեմ, էլի։ Չհասկացա, չես լսում ինչ եմ ասում, նորից ասեմ։ Ասում եմ Տիգրան ջան, այն որ մեր տնից գալիս ենք ձեր տուն, այդ վերևի մասը մի հատ այսպես տանիքի պես բան կապենք, որ անձրևը գա տակից անցնելուց մենք չդրճվենք։ Հա, Բալի ջան։ Մամ, այդ արդեն լսեցի ես, ուղղակի թող, ուզում եմ թողես գործ անեմ մի քիչ, չեմ հասցնում, էլի, այնքան բան կալ անելու։ Ես ինչ էր, Տիգրան, Տիգրան ջան, նայի, ես սրա մեջից ինչ-որ թուղթ դուրս եկավ։ Թուղթ չի սովորական, ֆաքսը։ Հա, ես ապարատը թուղթ արտադրում։ Չէ, թուղթ չի արտադրում, ես սրա միջոցով, ֆաքսի միջոցով, ինձ ուղարկում են կարևոր դոկումենտներ։ Հա, շատ կարևոր։ Ես էլ Արսենն ա մեր ուղարկել։ Չեմ հասկանում, Արսենը ինչի է իր հետևը քեզ ֆաքս արել։ Այդ մեր գործի տեղը տենց կատակում են, էլի, ասենք տենց կատակներ են անում, տենց նստել է սկաների վրա, նկարել ուղարկել է ինձ։ Տիգրան ջան, միջալոց այդ կատակները իմ դուրը բացարձակապես չեն դուր գալիս։ Ասեմ, որ պապայիդ էլ դուր չի գա։ Նկներես։ Հա, Արս ջան։ Հա, ստացա, ապեր, ստացա։ Շատ սիրուն ես դուրս եկել ստեղ, շատ ֆոտոգենիկ ես, այնա մաման էլ ասում է շատ ֆոտոգենիկ ես։ Հա, ես առաջարկում եմ նույնիսկ ես նկարը անձնագրի նկար սարքես։ Շատ սիրուն է։ Հեղա։ Մեծացրու պատին կպցրու նույնիսկ։ Հա, լավ, լավ։ Արսենն է։ Նմանա։ Իմիջիալոց Տիգրան ջան, վախենամ, որ նմանատիպ կատակները հանկարծ վատ հետևանքներ չունենան։ Ինչ ասես։ Անել ջան, եկա։ Արիվա։ Ես ինչ ա եղել։ Դրել է որ թեյ խմեմ, օրացել եմ վերցնեմ, տես։ Տիկ, մենք էլեկտրական թեյնիկ ունենք։ Պտենց համով ավելի։ Օ, Նելի ջան։ Էս առևտուր ես արել, Բալիկ ջան։ Ահա։ Ինչ լավ, ինչ կարա։ Չգիտեմ, բայց իմը չի։ Էս հիշում ես Արսենին, որ ծանոթացեցի հետո մեր աշխատանքի տեղի։ Հա, ինքն է դից։ Լսի, փաստորեն ինքը նկարում ավելի գեշա դուրս եկել, կյանքում ավելի սիրուն արվում։ Դե գիտես ոնց, ինձ թվում ա գրիմ չի արել դրանից։ Լավ, Տիգրան, արի ինձ օգնի։ Ես ես գործ եմ ամ, թողանգիս գործ անեմ, էլի։ Տիկ, 5 րոպե ա, գործիս հետ կտրվի, արի օգնի։ Կյանքս, ես հիմա որ տանն եմ աշխատում, չի նշանակում, որ ես կամ երոպե կարող եմ սենց մտնել սենց կենցաղային գործերի մեջ։ Պատկերացու, որ ես հիմա տանը չեմ, ես աշխատանքի եմ, հասկանում ես։ Ես հիմա աշխատանքի եմ, տենց պատկերացու։ Հասնեմ, պատկերացնեմ, որ դու հիմա հեռուստացույցով ֆուտբոլ ես նայում։ Սասա, ինչ պետք է արվի, ասեմ։ Չէ, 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 Տիգրան ջան, Նելի ջան, ես ինքս կօգնեմ թող։ Գնա, Տիգրան ջան։ Լավ։ Այս մեր շաքարավազի ամանը որտեղ, հա? Ա, Նելի քո ջան, այն ամենաներքևի դարակում է։ Լսի, հետաքրքիր աղջիկ ես, ամեն օր տեղը փոխում ես, դրա մռել չես հիշում, թե որտեղ ես դրել։ Դե դուք էլ ամեն օր նայում եք, դրա համար էլ գիտեք որտեղ եմ դրել։ Ոյ, Նելիկո։ Մենք եկանք։ Մաման հենց նոր գնաց։ Պապա, այ պապայի մոտ գոնձիկս։ Ենում սիրում բալիկներն են, հատ պաչը մա։ Պապին ճան սովոր ավոր տանն է։ Դանի, արի քեզ նվեր ունեմ, արի, արի։ Իկ։ Իսկ ինձ ինչ ճան սովոր ավոր, ոնց որ ուղիչ աշխատանքային տանը լինեմ։ Սել։ Տիգրան, բանին տանելու եմ, պարի, դու կմնաս չէ Դանիի հետ մինչև գամ։ Կանք ես չեմ հասցնի, ես գործ անեմ, թե Դանիին պահեմ։ Չեմ ուզում քորը կետ գրա բարի։ Ինչի՞ չես ուզում գնաս։ Գլխս ցավում է։
Դեսերը գլուխը ցավում է, որ գնում է բարի դավլի ձեների ձերևի։ Դե մի գնա։ Դե մի ժամով կսպախվես, մինչև մենք գանք, հա։ Անտե գնացեք, ինչ ասեմ, գնացեք, գնացեք։ Հավաքվեք, գնանք, արագ շուտ եկեք, էլի։ Անի ջան, բացացի վերև, բոլես, շորետ վերցրու, որ գնանք։ Մուրցիկ բացում։ Մուրցիկ միացնեմ։ Դե գործ եմ անում, հիմա չեմ կարա։ Է, բոլես, աչքիս մինչև պապա թոշակի չանցնի, դու մուրցիկ չես նայի։ Անի։ Դե լավ տիկ, մենք գնացինք։ Շուտ կգանք։ Լավ գնաց դամին։ Շուտ կգանք։ Բացեր արավ մուրցիկ մածունեմ։ Ուզում ես մուրցիկն ես։ Ես ավելի լավ բան եմ առաջարկում։ Հարի մենք գիտես ինչ խաղանք։ Գիտես ինչ։ Կռիվ կռիվ, արա կռիվ կռիվ ենք մենք խաղալու ես անիրա։ Դեզիտ բան։ Ես կրկցե, վարկատեր, վարկատեր։ Տիգրան, մի հատ հասա պուսեց տեղիտ քաշի, մենք մի հատ նորմալ կինոն այնք։ Մի նոպը, ես մի վարկյան, ես աշխատում եմ, ինչ կինո։ Այն մարդ աշխատելս, որ մա տունը մեծ ալ, լիքը տեղ կա, որդե ուզմեց գնա աշխատի, վեկ Մաման հիմա սերիալը նայում, չգիտես որ ես ժամն է։ Հետո իդ։ Ահա, ու մեզ տնից հանելա, որ հանկարծ ոչ մի բան, բաց թող այդ սերիալներ, եղք։ Ես չեմ ասկան, պաստոն երբ որ ես տունը չեմ լինում ես ժամին, դուք միշտ ստեղ եք լինում։ Հաբա։ Հանանի տենց, հա։ Հաբա կարող ա, դու դուրս մնանք, մի քիչ լոգիկա աշխատացրու։ Ահա լավ է, բա բայց այնա բոքսը Թոմինա, բա Թոմինա բոքսը։ Բայց գործ է անում ես, ժողովուրդ բռնեսրի։ Մի րոպե։ Տիգրան, հիմա լսի ինչ եմ ասում։ Հերա խոսը վերցրու, զանգի պիցա պատվիրի։ Ես փողը կդամ, քծի։ Չանում։ Ես բոքսի մեջ ապեր, մեկ են նակաուդի պահն եմ սիրում, մեկ էլ եմ, որ աղջիկը կհելում է ռաունդների արանքը։ Այդ իսկը կնձրելի շայա, էլի։ Շատ լավն է։ Մենք է կամ։ Ես բերի։ Տիգրան։ Ես աշխատում ես։ Ուֆ։ Այո։ Ուֆ, լինենք արեց։ Այո։ Ես մի րոպեով կարելի է։ Աշխատում եմ, կանք։ Աշխատում եմ, ինչ օգնի։ Մարզիկներ են, էլի։ Տիգրան։ Բայց ես ինչ հաստեղ կատարվում, Տիգրան։ Գինա, ապեր, որ բանը լինի, նակաուտ լինի, կկանչեմ քեզ։ Որ ընդեղ է նակաուտ լինի, քեզ կկանչեմ։ Հա, քս մի խառնեվ իրար աշխատանքային հերոզերը։ Մենք Դանին ու՞ր է, Տիգրան։ Ես կարող ես պետք այս սախ հավաքեմ, որ Դանին գտնեմ։ Դանին քնած է։ Ոնց քնած է։ Ժամը 7-ն է, Տիգրան, ինչ ես քնածել, որ Իրիկունը արթնանա ու մեզ չթողնի, որ քնենք։ Դու հիմա քնել ուզեց երեխան, ես ի՞նչ անեմ։ Տարուն կա, որ պապատ մեջ տաննա ու Դանին քնած է։ Պապան էլ է, որտեվ քնած։ Տիգրան, ես հասկացա, վերջ։ Այս ամեն ինչը, որ դու մեջ տանն ես հիմա աշխատում, այդ նորմալ չի, պետք է վերադառնաս քո ինգործի։ Բայց Հա, ես հասկացա, Տիգրան, իրոք, պետք չի, բոլորը քեզ խանգարում են, ես քեզ խանգարում եմ, մամատ քեզ խանգարում է, պապատ քեզ խանգարում է, Ալֆրեդը քեզ խանգարում է, մամատ քեզ խանգարում է, Տիգրան, հա, լավ կլինի դու վերադառնաս քո գործին, որ գործի տեղն է իր աշխատում, ոչ թե տանը։ Էլի, բայց Հա, ես դա չեմ ուզում, Տիգրան, էլ չեմ ուզում, որ դու տանը մնաս, վերջ, գնա գործի տեղը աշխատի, Տիգրան, ես դա չեմ ուզում, գնա։ Էլի, քեզ ինչ եղավ, հանգստացի միա։ Չես կարտել քո գործընկերներին, Տիգրան։ Հա կարտել եմ, կգնամ, խնդիր չկա, կգնամ։ Լուրջ։ Մենակ ես չեմ հասկանում, դու ուզում ես գործի տեղը չլինեմ, տանը լինեմ, տունն եմ լինում, ասում ես տանը չլինեմ, գնամ, ի՞նչ անեմ ես, չգիտեմ, ուր գնամ, բա։ Հա, տարինակա, չէ՞։ Շատ։ Լավ, Տիգր, ես ուղղակի չեմ հասկանում, Ես գիտես ինչ եմ ուզում, ես ուզում եմ, որ դու տանը լինես, բայց տանը չլինես։ Այդ շատ հեշտ է, հա։ Ես ամեն ինչ կանեմ, մենակ դու հանգիստ եղի, հա Միլարի։ Նորմալ ամեն ինչ։ Լավ, ուրեմն պայմանավորվեցինք, վաղը դու նորից գնում ես գործի,
ու մենակ աշխատում է շուտ դուն գալ, հա։ Եղավ, դու մենակ մեկ մի բան էլ հարցնեմ էլի, այդ որ լուրերը վարում ես, չի լինի որ գրիմ չանես։ Ոնքս դե ոնց կլինի, տենց թողնած աչքերից տակ կապուտ որ լինում, ասենք ոնց ես առնում։ Դա հասկացա, հասկացա, որ ես քո գրիմը կանեմ։ Ու կայլը ասում է սևուկ ուլիկ, սիրում բալիկ, ման է մեկ էլ սարեսար, կարը, Հետո բաբա, հետո? Հետո էսա կաղնի ասել, Նելի, վերկաս մեկ չէ դու պատ, Նելի հեքիաթ։ Դու քնացրեցիր չէ՞ երախոնցերը։ Դու էլ պատմեր։ Հետո գայլը գալիս է ու մամայիդ ուտում է։